Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Հիմա Սերժի, Վաչոյի ու նրա կնոջ տարապելու հերթն է։ 5 տարի աշխատել եմ Վաչոյի հետ, հերթով ամեն ինչ ջրի երես եմ հանելու։ Պատերազմից առաջ մենք գրել էինք, որ Սեր Սարգսյանի Թիկնազորի պետ, պետական պահպանության ծառայության պետոյի տեղակալ Վաչագան Ղազարյանի նկատմամբ քրեական գործ է հարուցվել։ Մեր հրապարակումից հետո եղավ նաև պաշտոնական հաղորդագրություն, որում ըստ էության ամբողջությամբ հաստատվեցին մեր տեղեկությունները։ Ավելի ուշ մենք տեղեկացանք, որ այդ քրեական գործը հարուցվել է Վաչագան Ղազարյանին պատկանող Յանս ռեստորանային համալիրում երկար տարիներ հաշվապահ աշխատած Սուսանա Արիստակեսյանի հաղորդման հիման վրա։ Վերջինս առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ ինքն է հաղորդում ներկայացրել հատուկ քնչական ծառայությանը և տեղեկացրել, որ տարիներ շարունակ ՊՊՑ աշխատակից Սեյրանը կցված է եղել Վաչագան Ղազարյանի կնոջը Ռուզանա Բեգլարյանին, աշխատել է որպես Ռուզանա Բեգլարյանի վարորդ։ Ես եմ ԿԿՑ-ում հաղորդում ներկայացրել և ունեմ բոլոր հիմքերը, որտեղ Սեյրանը, ով եղել է ազգային անվտանգության ծառայության աշխատակից, կցված է եղել Ռուզաննա Բեգլարյանին, և տարիներ շարունակ Վաչոն, Ռուզանը, որպիսի իրենց գրպանից գումար չծախսեն ու վարորդ չվարձեն, պետության միջոցներով իրենց համար վարորդ են պահել։ Բացի դրանից, Յանս ռեստորանում ամեն երեկո 2 ԱԱՑ աշխատակից հսկել են ռեստորանի անվտանգությունը, այսինքն 6 աշխատող ամեն օր հերթափոխով իրականացրել են ռեստորանի անվտանգության հսկողությունը, և դա այն պայմաններում, որ ԱԱՑ-ն չունի ոչ Սելենա ՍՊ, ոչ էլ Արմեն ՍՊ-ի հետ կնքած որևէ պայմանագիր, որ այդ աշխատակիցներն իրավունք ունեին հսկելու Յանսը։ Ես պնդում եմ, որ այդ աշխատողների միջոցով նույնպես Սերժի Վաչոն վատնել է պետության գումարները, և հիմա իբր խոսվում է, որ նա վնասը փոխհատուցել է, բայց դա միայն վարորդի մասով պատճառված վնասն է, և ոչ ոք չի խոսում անվտանգության աշխատողների մասին։ Ես ամեն ամիս Վաչագան Ղազարյանի կարգադրությամբ Յանսի դրամարկղից 300 000 դրամ եմ տվել Կարեն Պողոսյանին, որը կատարում էր Վաչոյի կարգադրությունները։ Բնականաբար այդ գումարները մուտք չեն եղել ԱԱՑ դրամարկղը, ոչ էլ, ինչպես արդեն նշեցի, չի եղել պայմանագիր, բայց ես մի բան եմ հասկանում, որ եթե ԱԱՑ աշխատակիցը համատեղությամբ ինչ-որ տեղ է աշխատում, ապա դա օրենքով պետք է լինի, ասաց Սուսանա Արիստակեսյանը։ Նա հավելեց, որ իր կողմից ՀԿՑ ներկայացված հաղորդումից հետո մոտ 3 ամիս ոչ մի արձագանք չի եղել, քննություն չի եղել, բայց վերջապես օրերս քրեական գործ հարուցվեց, ինչպես մնացած դեպքերում, այս դեպքում էլ թերևս ուզում էին ծածկադմփոց անել։ Սասուն Խաչատրյանը մնացած գործերի պես իմ այս հաղորդումն էլ է ծալել ու դրել իր աթոռի վրա ու պիլ նստել վրան։ Այն կարգի էին նստել, որ Վաչագան Ղազարյանը, հասկանալով, որ իրեն վտանգ է սպառնում, ցանկանում է լքել Հայաստանը, բայց նրան ինքնաթիռից իջեցրել են, ասաց մեր զրուցակիցը։ Հիշեցնենք, որ Վաչագան Ղազարյանը մեղադրվում է նաև Սուսանա Արիստակեսյանից շորթում կատարելու համար, սակայն 2020 թվականի փետրվարին շորթում կատարելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործը կարճվեց հանցակազմի բացակայության հիմքով։ Յանս Ակուբի տնօրեն Սերգեյ Կարապետյանը 2017 թվականին հաղորդում է ներկայացրել ակումբի գլխավոր հաշվապահ Սուսանա Արիստակեսյանի դեմ, պնդելով, թե վերջինս ակումբի ցապշտակել է 25 միլիոն դրամ։ Դեպքի արդիվ հարուցված գործով Արիստակեսյանին մեղադրանք էր առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասով, առանձնապես խոշոր չափի յուրացման համար։ 1 տարի անց 2018 թվականին հեղափոխությունից հետո հաղորդում է ներկայացրել նաև Արիստակեսյանը, հայտարարելով, որ նույն Սերգեյ Կարապետյանը Վաչագան Ղազարյանն ու նրա կինը իրենից գումար են շորթել, ընդ որում Արիստակեսյանը նշել էր, որ իրենից պահանջել են այդ ենթադրյալ վնասից շատ ավելին, 40 միլիոն դրամ, ինչը ինքը վճարել է սպառնալիքների ներքո։ Արիստակեսյանը բավարար ապացույցներ է ներկայացրել շորթման փաստը հիմնավորող, սակայն այդ դրվագով գործը կարճվեց։ Սուսանա Արիստակեսյանն ասաց, որ ի սկզբանե գործը եղել է պատվեր ու մինչ օրս էլ շարունակվում է այդ պատվերը։ Ես 3 տարի անընդմեջ պահանջում եմ իբր իմ կողմից հափշտակված 25 միլիոնի հիմքերը, սակայն ոչ մի քննիչ ինձ այդ հիմքերը չտվեց։ ՀԿՑ քննիչ Արտյոմ Ղազարյանը, սակայն, տվել էին
ինձ դրանք, եւ ես հիմա իմ ձեռքի տակ ունեմ այդ 25 միլիոնի հիմքերը, ինչ է կատարվել։ Սերժի Վաչոն, իր կինը այնքան վստահ են եղել իրենց վրա, որ 25 միլիոնի հիմքերը լրիվ չեն սարքել։ Իմ պահանջից հետո ես նստել հաշվել եմ, որ դրա տակ դրված է 12.5 միլիոն դրամի հիմք, այն էլ կեղծիքով, որպես ապացույց դրված են թղթեր, որոնց վրա չկա ընկերության անուն, չկա կնիք, չկա ստորագրություն, չկա տնօրենի անուն։ Հիմքում առկա է ապրանքի մնացորդ, ապրանքի պակասորդ չկա։ Դրա մարգղից գումար չի պակասել, բայց դրա հետևանքով ես կորցրել եմ ամեն ինչ, ինձ ստիպել եմ վաճառել իմ տունը, որպեսզի ես դրանցից պրծնեմ։ Շանտաժի ու սպառնալիքի արդյունքում ես վաճառել եմ իմ բնակարանը ու տվել եմ նրանց որպես փրկագին, այլ ոչ թե նրա համար, որ ես ապշտակում եմ կատարել, ասաց Արիստակեսյանը։ Շորթման մասով գործը կարչելուց հետո բուն գործով քննությունը իբր շարունակվում է։ Մոտ 1 տարի է փորձաքննություն էր նշանակված։ Փորձաքննության էին ենթարկվում Վաճական Ղազարյանի բնակարանից հայտնաբերված համակարգչային 4 կոշտ սկավառակները։ Սուսանա Արիստակեսյանն ասաց, որ մոտ 1 տարի անց քննիչը փորձագետների մոտից հետ է կանչել գործը եւ ներկայում գործում չկա փորձագիտական եզրակացություն։ Ես պնդում եմ, որ առաջին փորձաքննությունը, որի հիմքերը տվել էր Սերգեյ Կարապետյանը, ծրագրավորող Արմեն Կարապետյանի կողմից կեղծված էր։ Կեղծիքի արդյունքում իրենք վիրտուալ վնասներ էին առաջացրել, որը մինչ այդ պահն ապացուցված չէ։ Ես փորձագետներին ապացուցել եմ, որ իմ համակարգչում առանց իմ գիտության արվել է միջամտություն, արվել են բոլոր կեղծիքները։ Ես ապացուցել եմ, որ կրիչները կեղծված են եղել, որի արդյունքում առաջացել է 500 միլիոնի վնաս, իսկ հիմա քննիչը գնացել ու փորձագետներից հետ է պահանջել գործը, քանի որ վստահ են եղել, որ կեղծիքը բացահայտվելու է։ Այլապես ոչ մի բացատրություն չկա, թե ինչու է քննիչը փորձագետներից առանց եզրակացության գործը հետ վերցրել, ասաց Արիստակեսյանը։ Սուսանա Արիստակեսյանը պնդում է նաև, որ իրավապահները պարտավոր են Վաճական Ղազարյանից ու նրա կնոջից հետ վերցնել իրենից շորթված 40 միլիոն դրամը ու դեպոզիտացնել միջև դատարանի կողմից իր մեղքի ապացուցվելը, եւ սա այն պարագայում, որ հայցի առարկան եղել է 25 միլիոն դրամ, իսկ Վաճական Ղազարյանն ու իր կինը Արիստակեսյանից պահանջելու ստացել են 40 միլիոն դրամ։ Բայց քանի որ այսօր ոչ մի քնչական մարմին իր տեղում չի, ոչ մի քնչական մարմին չի աշխատում, դրա համար էլ 3.5 տարի է այս գործը շարունակվում է։ Հիմա նոր դատախազ է եղել, 9 հատորանի գործը պահանջել է, ուսումնասիրում է, բայց Վաչոն թող իմանա, որ ես երբեք ու երբեք չեմ լռելու։ Ինչ որ Վաչոն իր կնոջ հետ արել է իմ ընտանիքի գլխին, նույնն էլ ես եմ անելու իր գլխին, նա իմ ընտանիքի պես տարապելու է, բայց ես իրենց պես ոչ թե սարքելու եմ գործերը, այլ ճիշտ հաստարված տվյալներ եմ ներկայացնելու քնչական մարմիններին, բոլորը օրենքի սահմաններում։ Ես հերթով ասելու եմ այն ամենը, ինչ նա արել է։ Եթե Սասուն Խաչատրյանը այս մի գործն էլ փակի, ես հաջորդ գործի համար հաղորդում եմ տալու։ Ես 5 տարի աշխատել եմ Վաչոյի հետ ու պատկերացրեք, թե ես ինչեր գիտեմ։ Ես հերթով ամեն ինչ ջրի երես եմ հանելու։ Եթե 3.5 տարի իմ ընտանիքն է տարապել նրանց ձեռքը, հիմա էլ տարապելու իրենց հերթն է, ընդգծեց Սուսանա Արիստակեսյանը։ Իդեպ, մեր զրուցակիցը նշեց, որ առ այսօր էլ Վաճական Ղազարյանի ձեռքերը հասնում են ամենուր, եւ քնչական մարմիններ, եւ այլ հաստատություններ։ Մասնավորապես Արիստակեսյանն ասաց, որ լինելով փորձառու հաշվապահ, որտեղ փորձում է աշխատանքի տեղավորվել, կարճ ժամանակից իրենց առանց պատճառաբանության հրաժարվում են աշխատանքի ընդունել։ Հիշեցնենք, որ հեղափոխությունից հետո հատուկ քնչական ծառայությունում Վաճական Ղազարյանի վերաբերյալ այլ քրեական գործեր էին քննվում։ Ղազարյանը եւ իր կինը մեղադրվում էին բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով ներկայացրած հայտարարագրերում դրամական միջոցների իրական չափի մասին, հայտարարագրման ենթակա տվյալները թաքցնելու, ապօրինի հարստանալու համար։ ՀԿՑ-ն այդ ժամանակ հայտարարել էր, թե ամուսիններ Վաճական Ղազարյանն ու Ռուզանա Բեգլարյանը փաստացի տնօրինել են Յանս Համալիրի գործնեությունից ստացված շահույթը, եւ 2013-ից 18 թվականներին մայիս թվականների մայիս նկատ ժամանակահատվածում խուսափել են ավելի քան 771 միլիոն դրամի հարկերի։ Ըստ ՀԿՑ-ի ամուսինները, նպատակ ունենալով թաքցնել կամ խեղաթյուրել այդ դրամական միջոցների հանցավոր ծագումը, դրանք որպես ավան ներդրել են հայաստանյան բանկերում եւ տոկոսագումարներով եկամուտներ են ստացել, ինչպես նաեւ նշված դրամական միջոցներով ձեռք են բերել անշարժ գույք, որոնք հանձնել են վարձակալության եւ եկամուտներ ստացել։ Ղազարյանը ձերբակալվել էր 2018 թվականի հունիսին Երևանի Չալենցի փողոցում գտնվող Յունիբանկի մուտքի մոտից, ապա կալանավորվել է, սակայն նա կալանքի տակ երկար չմնաց, առաջին անգամ ազատ արձակվեց 1 միլիարդ դրամի գրավի դիմաց, երկրորդ անգամ կալանավորվելուց հետո ազատ արձակվեց 50 միլիոն
անգամ դրամ գրավի դիմաց։ Իսկ այս տարվա փետրվարին նույն ՀԿՑ-ն տարի ու կես տևած նախաքննությունից հետո կարչեց Վաչագան Ղազարյանի և նրա կնոջ Ռուզանա Բեգլարյանի ընդհանուր քրեական գործը, որն առնչվում էր ինչպես հարկերից խուսափելուն, այնպես էլ ապօրինի հարստացմանը։ Ղազարյանը որպես չվճարած հարկ պետության ներվերադարձրել մոտ 3 միլիարդ դրամ, իսկ ապօրինի հարստացման մասով քրեական գործը կարճվել էր հանցակազմի բացակայության հիմքով։